Բարև ձեզ, արդեն մեկ ամիս է տիկին Անահիտը հաճախում է մեր Կինեզիս կենտրոն, ունի մի շարք պրոբլեմներ, ոտկասրբանային հատվածում մի քանի ճողվածք, Պարկինսոն հիվանդություն եւ փառք Աստծո արդեն մեկ ամիս է ինչ հաճախում է, մենք ունենք շատ մեծ արդյունք, ողնաշարի ցավերն են թուլացել, ոտքերը արդեն կարող են նորմալ քայլել։ Խնդրեմ երկու բառով տիկին Անահիտ դուք ասեք։ Բարև ձեզ, ես Անահիտ Ասատրյանն եմ, Գյումրի քաղաքից։ Ունեմ առողջական շատ խնդիրներ։ Ունեմ Պարկինսոն հիվանդություն, ունեմ սրտի օպերացիա, կարդիոստիմուլյատոր է դրած։ Դրան գումարվեց նաև ողնաշարի ճողվածքը։ Ես չէի կարող քայլել, մեջքի շատ սուր ցավեր ունեի։ Ես դիմեցի, խորհուրդ տվեցին դիմել կինեզիոթերապիայի բաժանմունքի բժիշկ Արթուր Մարտոյանին։ Ես զանգեցի, շատ սիրալիր բժիշկ ընդունեց, շատ շնորհակալ եմ։ Ես արդեն ամիս մեկ պարապում եմ այստեղ, կարող եմ ասել, որ ես լավ արդեն քայլում եմ, գլուխս շատ ծանր վիճակում էր, գլուխս թեթևացել է, մեջքիս ցավերն անցել է, ամեն ինչը մոտս փառք Աստծու նորմալ է։ Շնորհակալ եմ մարզիչներից, շնորհակալ եմ բժիշկ Մարտոյանից։ Խորհուրդ եմ տալիս, ով ունի այս պրոբլեմը, դիմե բժիշկ Մարտոյանին եւ կհասնի արդյունքի։ Փառք Աստծու, շնորհակալ եմ ամեն ինչից։ Առողջություն եմ ցանկանում։ Հիմա կարևորը դուք կարողանում եք ազատ քայլել, Կարողանում եմ ազատ քայլել, ձեռքերը ավելի լավ է բարձրանում, ձեռքերս ավելի լավ է բարձրանում, մեջքից ցավը շատ քչացել է, մեջքի ծանրություն ունեի, որը չկա այդ մեջքի ծանրությունը։ Ես փառք եմ տալիս Աստծուն, որ ձեր շնորհիվ, ձեր հոգատարությամբ, ձեր գիտելիքների շնորհիվ ես հասա արդյունքի։ Շատ շնորհակալ եմ, Աստված Աստված օրհնի ձեզ, առողջություն եմ ցանկանում։ Կարևորը առանց դեղորայք անել բուժումը, կարևորը տեսեք ինչքան պրոբլեմներ ունի մեր բուժառուն, բայց ուժ ա գտել իր մեջ, ունի սրտի խնդիր, ողնաշարի մի շարք պրոբլեմներ, բայց այդքանից այդ ամենը մենք կարողացանք շատ կարճ ժամանակում շատ մեծ հաջողության հասնել։ Փառք Աստծու, ես ձեզ առողջություն եմ ցանկանում, լավ եղեք։